Բարև Տիկին Դավթյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Պետք է սեպտեմբերի 15-ից բացվեն ուսումնական հաստատությունները, բայց այս անգամ փոփոխություններ են տեղի ունեցել եւ երեխաները նաեւ պետք է շաբաթ օրերին հաճախեն դպրոց եւ նաեւ դիմակներով։ Այս նոր որոշումը կառավարության կողմից ինչ վտանգներ է իր մեջ պարունակում։ Արդեն մի քանի անգամ տարբեր հարցազրույցներում նշել եմ, երևի թե ստիպված պիտի լինեմ կրկնվել, որ որոշումները պետք է հիմնված լինեին որոշակի գիտական հետազոտությունների վրա, որը մեր պարագայում բնականաբար բացակայում է։ Եվ ոչ մի գիտական հետազոտություն ըստ էության ես այսօր չեմ հանդիպել, որը հիմնավորի, որ դիմակի կրելը դա համաճարակի կանխարգելման լավագույն միջոցն է եւ այն անհրաժեշտ միջոցն է, որը այսօր պետք է դպրոցներում հատկապես երեխաների պարագայում պարտադիր դառնալը, որովհետև պարզ տրամաբանությամբ, ֆիզիոլոգիական, նեյրոլոգիական, գիտական տրամաբանությամբ եւ եթե այս պահին ես օրինակ հնարավորություն ունենայի մի մանրադիտակի տակ դնեի ձեր դիմակը եւ ցույց տայի թե կես ժամվա ընթացքում ձեր դիմակի մեջ որքան այսպես ծակոտկեններ են փակվում միայն խոսքի ընթացքում արտադրված թքարտադրության պատճառով եւ արտաշնչած օդի պատճառով եւ այդ ծակոտկենները խոչընդոտում են մեր թթվածնի շնչառությանը եւ դա ֆիզիոլոգիական առումով միլիոնավոր նեյրոնային փնջերի մահվան եւ արգելափման պատճառ կարող է դառնալ, այս տրամաբանությամբ ես գտնում եմ, որ հիմնավորված չէ երեխաներին եւ ուսուցիչներին դիմակի կրել պարտադրելը։ Կարելի էր գտնել տարբեր լուծումներ, իհարկե շատ շատերը լուծումներ այս դեպքում շատ շատերը ասում են, բա ինչպես է Գերմանիայում, բա ինչպես է Չինաստանում, հա, ինձ հետաքրքիր չէ Գերմանիան, Չինաստանը, ես ունեմ գիտություն, ես ունեմ գիտական մոտեցում եւ այդ գիտական մոտեցումը ինձ տալիս է պարզ ճանաչողություն այս կամ այն process-ի ընթացքը ինչպես է տեղի ունենալու եւ նույնը ես կասեի չինացուն եւ գերմանացուն, դուք ձեր երեխաներին վտանգում եք, դուք հիմնավորել եք, որ ձեր դիմակի կրելու process-ը կանխարգելում է այդ համաճարակի տարածումը, թե հիմնավորված չէ ընդհանրապես, ոչ մի երկրում ես կարող եմ ասել։ Լուծում ես կարող էի առաջարկել այլ տարբերակ, որը իհարկե մի քիչ ծախսատար կլիներ պետության համար, բայց կարծում եմ, որ արդեն 21-րդ դարում կարելի էր այդ խնդիրը դնել եւ հանրակրթությունը ապահովել մանրեազերծող սարքավորումներով, որոնք կան եւ չէի ասի, որ դրանք շատ թանկ արժեք ունեն, որ հնարավոր չլիներ լուծել, եթե COVID ծրագրում ներառեին այդ գումար տրամադրել կանխարգելելու համար COVID-ի տարածումը եւ դպրոցները ապահովեին այդ մանրեազերծող սարքերով, գոնե դպրոցները պարբերաբար, ասենք մի քանի ժամը մեկ մանրեազերծեին եւ թույլ տային երեխաները վերջին հաշվով նորմալ գնային հաճախային դպրոց, էլի ձեռքերը թող մաքուր պահեն, էլի թող հեռավորությունը ինչ որ չափով պահպանեն, բայց արգելել երեխաներին շարժվել 3 ժամ, 4 ժամ դպրոցում արգելել դասապրոցեսի մեջ հոգեբանության վրա ինչպես կանդրադառնա, օրինակ ընդհանրապես դասարանից դուրս չգալ, ոչ դասամիջոցին, ոչ բուֆետ գնալ, հոգեբանորեն երեխաների վրա ինչ որ ազդեցություն դա կունենա։ Որպես հոգեբան հիմնավոր եմ։ Եթե մենք Աստված մի արածցե ունենայինք այնպիսի համաճարակային նկարագիր, որ այդ երեխաները, ուսուցիչները ամեն քայլափոխին տեսնեին մահացության դեպքեր, դա հնարավոր կլիներ։ Այսինքն երեխաները ձգված կլինեին, ուսուցիչները ձգված կլինեին եւ տրամաբանությունը, որ իրենց այդ վարքագիծը կանխում է այլ ինչ որ մարդու կյանքը եւ մահացության դեպք չի պատճառ չի դառնում, գուցե դա մեր երեխաների, ծնողների եւ հասարակության համար ձգող գործոն լիներ։ Բայց այնուամենայնիվ մենք ասում մահվան մեծ թիվ ունենք, որը էլի մենք այն համաճարակային նկարագիրը չունենք, որը հոգեբանական այդ ազդեցությունը կունենա։ Մենք լսում ենք թվերը, բայց շատ շատերը չեն տեսնում դա։ Շատ շատերը չեն առնչվում։ Ես Փառք Աստծո իմ շրջապատում
ուրիշը իր շրջապատում, մեկը կարող է մի 2-3 մահվան դեպք իր շրջապատում 5-6 ամսվա մեջ ունեցել է։ Ես առհասարակ փառքաստու չեմ ունեցել։ Այն մյուսը ընդհանրապես չի ունեցել։ Դա հոգեբանորեն մարդու մոտ դնում է կասկածի մեխանիզմ։ Այսինքն, եթե ասում են, բայց ես չեմ տեսնում, ես դրան այդքան էլ չեմ հավատում։ Եվ բնական է, որ եթե ես չեմ հավատում, ինձ համար այդ դիմակը, այդ բոլորը դառնում են ինչ-որ ռիտուալներ, ինչ-որ ոչ տրամաբանված լուծումներ, որոնց ես չեմ ընդունում այն սկզբունքով, որ ես դա պարտադիր պետք է կատարեմ։ Դրա վառապացույցը դուք դուրս եկեք քաղաք, բակերում, այգիներում, երեխաներ իրար հետ ազատ շփվում են, ազատ խաղում են։ Այդ նույն երեխային տանել, փակել դասասենյակում եւ ասել, չպետք է դուրս գաս, չպետք է շփվես ընկերոջդ հետ, չպետք է դասամիջոց անես, դա հիմնավորված չէ։ Հոգեբանորեն հիմնավորված չէ։ Երեխան կարող է 3 ժամ չշփվել ընկերոջ հետ, մոտ չգնալ, դասարանից ընդհանրապես դուրս չգալ, պրակտիկորեն դուք ոլորտի մասնագետ եք, հնարավոր է երեխաների դեպքում։ Անհնար եմ դիտարկում նման պարտադրանքը, երկրորդը անհնար եմ համարում վերահսկողությունը, որովհետև ուսուցիչը 3 ժամ միայնակ վերահսկել 20 երեխա իզորու չէ։ Ոչ մի ուսուցիչ այդ նյարդային համակարգը չի կարող դրսևորել, որ պատկերացրեք անդադ պետք է ուսուցիչը լարված լինի, չխոսաս։ Սովորական դասապրոցեսի ժամանակ ենք մենք ունենում այդ խնդիրը, չէ՞, 45 րոպե մենք երեխաներին պետք է ստիպենք լռել, նստել։ Չէ՞։ Պատկերացրեք, ասենք այդ process-ը թեկուզ կես ժամ երեխան նստի, ինքը պետք է խոսի ուսուցչի հետ, պետք է շփվի, ուսուցիչը պետք է հարցեր տա, պատասխանի, ընկերոջ հետ լավ, ասենք թե հեռու եղավ, չխոսեց, բայց միջին տարիքում երեխաները այդ նյարդային հոգեբանական դիմադրողականությունը չունեն, որ իրենց 3 ժամ կարելի լինի զսպաշապիկ հագցնել եւ նստացնել։ Այսինքն ուսուցչի վրա է ընկնում ամբողջ պատասխանատվությունը եւ որքան էլ ուսուցիչը ցանկանա, եթե ինքը այդ պահին վտանգը չի տեսնում, այդ պահին դա տեսնում է որպես պարտադրանք եւ երեխաներին առհասարակ զսպելու տրամաբանությունը գիտակցական այսպես լուրջ չի ընդունվում, ես չեմ կարծում, որ դա աշխատող մեխանիզմ է։ Շաբաթը 6 օր են այսուհետ լինելու դասերը, սեպտեմբերի 15-ից արդեն, եւ հենց երեխաների մոտ էլ աշակերտների, նաեւ մյուս ուսումնական հաստատություններում սովորողների մոտ արդեն դժգոհություն կա։ Սա ինչպես կանդրադառնա հենց արդյունավետության վրա, որովհետև նաև հանգիստ է պետք չէ երեխաներին, ի վերջո այդ որոշումը, որ պետք է հնգորյա դասապրոցեսի անցնենք, հենց այնպես չի ընդունվել։ Որքան ես հասցրեցի ծանոթանալ, 3 օր գնալու են, 3 օրը տնային առաջադրանքներ են կատարելու։ Այստեղ խնդիրը այդքան երեխաների խնդիրը չէ, երեխաներին ծանրաբեռնելու խնդիրը չէ, որովհետև փաստացի երեխան 3 օր է հաճախելու դպրոց եւ ավելի քիչ է ստացվում քան 5-օրյա ռեժիմում։ Մյուս 3 օրերը որքանով արդյունավետ կաշխատի նա տանը, դա էլի կախված է ուսուցիչների եւ երեխաների ծնողների համագործակցությունից։ Իսկ ուսուցչի հարցն է այստեղ։ Ուսուցիչը այնուհանդերձ աշխատելու է շատ ավելի ծանրաբեռնված, որովհետև ես ասացի արդեն էլի եմ մի հարցազրույցում ասել, որ հարկադրված է լինելու համակցված մեթոդներ ձևավորել, որպեսզի ինքը հասցնի դասարանում երեխաներին, քիչ քանակով երեխաներին նյութը մատուցել, հետագայում այնպես աշխատի, որ on-line կարողանա հետևել երեխաները կատարեցին, չկատարեցին եւ այլն։ Այստեղ ուսուցիչը կրկնակի կարող եմ ասել ծանրաբեռնված աշխատանք է կատարում։ Եթե նախկինում ինքը իր աշխատանքը կատարում էր, գնում էր տուն, տետրերն էր ստուգում, հանգիստ իր գործերն անում։ Հիմա ուսուցիչը կարելի է ասել 24 ժամ, չհաշված քնի ժամը, եթե հանենք 8 ժամ տանք քնելու խեղճ ուսուցիչներին, ասենք մնացած ինքը 15-16 ժամ օրվա կտրվածքով ինքը հարկադրված է on-line աշխատել, որովհետև պետք է աշխատել on-line, որ պատկերացնել, թե դա ինչ ծանրաբեռնվածություն է առաջացնում հենց դասավանդողների համար, թե ուսուցիչների, թե դասախոսների համար։ Մենք դասախոսները
ուսուցիչներս էլ են կրկնակի ռեժիմով աշխատել, որովհետև ամեն վարքյան կարող էր քո ուսանողը քեզ ինչ-որ մի բան գրել, դու հարկադրված ես թողել քո ազատ կյանքը, քո սեփական գործը եւ նստել պատասխանել, որովհետեւ եթե չպատասխանես, հետո ուսանողը իր գործն է կանում, չի կարողանում առաջ գնալ։ Այսինքն on-line ռեժիմը ինքը մեզ գրաֆիկից, աշխատանքային ժամի գրաֆիկից մեզ զրկում է։ Ու ստացվում է, որ մեր իրավունքը, հանգստի իրավունքը խախտվում է։ Այս պարագայում 6 օրը խնդիր չէր լինի այդքան, ուսուցիչները շատերը այսպես պատրաստակամություն կհայտնեին աշխատելու իրենց 6 ժամը, բայց դժվարությունը ունենալու են այդ համակցված մեթոդներում ծանրաբեռնված աշխատելու եւ ես կանխատեսում եմ նյարդային սրիվներ, նյարդային լարվածություններ, ընտանիքներում խնդիրներ, որովհետեւ այդ ծանրաբեռնվածությունը ուսուցչի արդարացված չի գոնե աշխատավարձով։ Արդեն այդ խնդիրները կային նաեւ հենց on-line դասընթացների շրջանում, երբ ամենասկզբից այո, արդեն իսկ կային եւ բացի այդ 5 օր աշխատել, ստանալ նույն աշխատավարձը եւ 6 օր աշխատել ավելի շատ ժամերով եւ ստանալ նույն աշխատավարձը, երբ որ ընդհանրապես խոսք չկա աշխատավարձի բարձրացման մասին, գոնե ինչ որ տոկոսային հավելավճար նշանակվեր ուսուցչին, որը որ աշխատելու է on-line, հա, ասենք այսքան տոկոս էս ուսուցչին, այսքան on-line վճար աշխատանքի համը։ Դա համարվում է դասարանային եւ on-line-ը համարվում է համարժեք աշխատանքային ժամ։ Այսինքն փաստացի ավել են աշխատում։ Փաստացի ավել են աշխատում, որովհետև նախ ուսուցիչը հարկադրված է ուսումնական նյութեր անընդհատ պատրաստել։ Հետո on-line ստուգել երեխայի աշխատանքը այլ ձևաչափել լրիվ։ Ինքը պետք է ստանա, ինքը պետք է ինչ-որ տեղ տպի, հեռախոսի մեջ աչքերը լարի։ Իսկ տետր դնել ստուգելը մի քիչ ավելի սովորական աշխատանք է ուսուցչի համար։ Դարձան ամենասկզբում, երբ արտակարգ դրություն եղավ եւ ամբողջ դասապրոցեսը տեղափոխվեց on-line այդ ժամանակ ասում էին, որ ծրագրերը ռազմավարությունը նոր է մշակվում նույն կառավարության կողմից, որովհետև on-line դասընթացները մեզ համար նորություն են։ Արդեն մի քանի ամիս անցել են։ Մենք կարողացանք ավելի շուտ կառավարությունը, ինչ որ ռազմավարություն կարողացավ մշակել այս ընթացքում, որպեսզի մեզ համար էլ սովորական լիներ, չգիտեմ, ինչ որ ծրագրեր ուսուցիչների համար եղան նման բաներ։ Սկսեմ նրանից, որ նախ 2 տարվա մեջ նոր կառավարությունը ունի դեռևս կրթության զարգացման իր ռազմավարական ծրագիրը, որը պետք է լինի առաջին եւ կարեւորագույն քայլը այս գործընթացում։ Բայց դե բարեփոխումները արվում է անկախ կրթական օրենքներից, չափորոշիչները մշակվում են կրթության մասին օրենքի, հանրակրթության մասին օրենքի դրույթներին հակասող կետերով վեկտորը լրիվ ուրիշ ուղղությամբ է տարվում չափորոշիչների, երբ որ քո կրթության մասին օրենքը լրիվ ուրիշ ուղղությամբ է։ Այսինքն մենք ունենք կրթության մասին օրենքում ունենք ազգային դպրոց հասկացությունը սահմանված, իսկ չափորոշիչներում գնում է անձնակենտրոն ուղղվածություն, այսինքն ազգայինը այստեղ ինչ որտեղ ստորադասվում է, հա, ավելի գլոբալիստական հասկացություններին, ավելի անձնային հասկացություններին, որը եթե դու ուզում ես փոխես, ես չգիտեմ որն է լավը, որն է վատը, ըստ իս պետք է ճիշտ համադրությունները գտնել, եթե մենք ազգային պետություն ենք եւ մեր խնդիրը կա ազգայինը պահպանելու, մենք պետք է ազգայինը ինչ որտեղ ճիշտ համադրենք համամարտկայինի հետ, հա, այստեղ մենք ունենք հակադրություններ, հա, ազգային դպրոցին որոշ տեղերում հակադրվող ստորադասվող արժեհամակարգ, վեկտորը բոլորովին այլ ուղղություն է գնում։ Այսինքն կանոնակարգված չէ, համակարգային չէ, փոփոխությունները չի արվում ինչ որ նպատակի համար, որը պետք է սահմանվեր ըստ ռազմավարության։ Այսինքն մենք ստացվում է, մենք անում ենք մի բան, որի նպատակը մենք չենք նշագծել։ Ցանկացած տեխնոլոգիական process, ցանկացած գործընթաց սովորաբար ինքը առաջնահերթ որոշում է կայացնում, ինչ է ուզում ինքը անել, ինչ է ուզում ինքը արտադրել, ուր է ինքը ուզում գնալ։ Պատկերացրեք, դուք ուզում եք գնալ Մոսկվա, եւ դուք առաջին բանը որ անում եք ձեր նպատակն եք չէ դնում ես ուզում եմ գնալ Մոսկվա ինչու ինչ պետք է անեմ այնտեղ ինչ նպատակներ ունեմ այդ Մոսկվա գնալու հետ կապված հա դե այդ բոլորը պետք է ամփոփված լինի նպատակի մեջ այնուհետև դուք գծում եք ձեր ճանապարհը ինչպիսի ճանապարհով ես կարող եմ գնալ Ես կարող եմ գնալ Վրաստանով, ես կարող եմ գնալ Մոլդովայով, կարող եմ գնալ Ուկրաինայով, կարող եմ ուղիղ չվերթով գնալ Մոսկվա, որը ավելի կարճ է, ավելի արդյունավետ է, ավելի քիչ ծախսատար է։
Տիկին Դավթյանայի, դուք հենց չափորոշիչների մասին էլ խոսեցիք, այսօր բավականին այսպես լայն քննարկումների պատճառ են դարձել այս չափորոշիչները, որոնք առաջարկվում են։ Շատերը ասում են, որ սա մեր ազգային արժեքներին են վնասում, որ մեր ազգային արժեքներին նաև վնասող որոշումներ կան այս չափորոշիչների մեջ։ Դուք ինչ վտանգներ եք տեսնում այս չափորոշիչների մեջ եւ ինչու է այսքան հակասական կարծիքների տեղ եք տալիս։ Ամենայն հարգանք ունենալով շատ մասնագետների նկատմամբ, ովքեր ներգրավված են չափորոշիչների մշակման գործընթացում, չեմ ուզում նման եզրակացություն կատարել։ Չեմ ուզում ասել, որ նրանք այնքան հայրենասեր չեն, այնքան չեն սիրում մեր ազգը, որ նման ինչ-որ ուղղվածություն են վերցրել, բայց այստեղ ես տեսնում եմ արժեքային համակարգի ձևափոխություն, ոչ թե դեֆորմացիա, հա, այլ ձևափոխություն, որը գուցե մեր հանրության գիտակցության մեջ դժվար ներմուծելի է, որովհետև մենք գնում ենք ավելի լայն տեխնոլոգիական հանրության մակարդակների, հա, ավելի մեծ հաղորդակցական դաշտ է ստեղծվում, որը այսպես թե այնպես ազդում է կրթության եւ աճող սերնդի հոգեբանության վրա։ Եվ այստեղ մենք խնդիր ունենք իսկապես արդիականացնելու մեր կրթության չափորոշիչները, համակարգը եւ մեթոդաբանությունը առհասարակ։ Եվ այստեղ ասում եմ, հնարավոր լուծումներ կարող են լինել այս առումով, եթե մենք ունենայինք նպատակի նշագծումը, ինչ ենք մենք ուզում ստանալ այդ չափորոշիչներով։ Մենք եթե անձ ենք ձևավորում, ապա մենք չունենք կրթության մասին օրենքով այդ սահմանումը։ Եթե չափորոշիչը մտցնում է կոմպետենտություն հասկացությունը որպես կարողունակություն, որը շատ վիճելի հասկացություն է կամ թարգմանություն է անհաջող, այստեղ մենք ունենք հակասություն։ Ես կարող եմ ասել, մենք օրենքով չունենք սահմանված կոմպետենտային չափանիշներ անձի ձևավորման, երկրորդը չունենք ինչ ասել է կոմպետենտությունը, որ մենք այդ կոմպետենտությունը սահմանենք, բայց մենք անում ենք չափորոշիչներ, թե ինչ պետք է սահմանենք։ Այսինքն այստեղ եւս պակասում են վերլուծությունները, այստեղ վերլուծական, մեթոդաբանական մոտեցումը այստեղ շատ թերի է եւ դա բխում է նրանից, որ մենք չունենք վաղուց չունենք այդ ինստիտուցիոնալ կառույցը, որը պետք է այդ գիտական հիմքերը ապահովի կրթության մեջ։ Մենք առաջարկ ենք ներկայացնում, ես դեռևս 2018-ին եմ ներկայացրել այդ առաջարկը նախարարություն, որ պետք է ունենանք այն ինստիտուցիոնալ միջանկյալ կառույցը, որը հանրակրթության խնդիրը պետք է տանի գիտություն, գիտությունը լուծում տա եւ հետո լուծումը բերվի կառավարություն եւ այդ լուծումը գնա հանրակրթություն։ Ինչպես է ստացվում այդ փոխհարաբերությունը մասնագետների եւ նախարարության միջեւ։ Այդ փոխհարաբերությունը չի ստացվում, ինչու, որովհետեւ նախարարությունը ստանձնել է ոչ իր գործառույթը, ինքը գործադիր է։ Ինքը կարող է օրենքից բխող կետերը պարտադրել, որ կատարեն, բայց ինչպես կատարվի, որ լավ լինի, ճիշտ լինի, այդ ինստիտուտը մեր մոտ փլուզված է դեռևս խորհրդային միությունից հետո, երբ ունեինք կրթության ազգային ինստիտուտից առաջ կար լուսավորության ինստիտուտը, եւ բոլոր նախարարությունները ունեն իրենց ինստիտուտները, օրինակ սոցիալ նախարարությունը ունի իր գիտահետազոտական ինստիտուտը, որը այդ գործառույթները պետք է իրականացնի, բայց չի անում։ Կրթության նախարարությունը ուներ, որը հետո դարձավ ուսուցիչների վերապատրաստման կրթության ազգային ինստիտուտ, դա էլ փակեցին ըստ էության, որոշ մասով նա էր ինչ որ բաներ անում նախկինում։ Այսինքն այն միջանկյալ օղակը, որը պետք է ստեղծի գիտություն, հանրակրթություն եւ նախարարություն այդ եռաչափ համակարգի միջև կապը մեզ մոտ բացակայում է։ Եվ տրամաբանական է, որ նախարարությունը չանելով իր գործառույթները, ինքը չի կարող վերահսկել, թե ճիշտ է չափորոշիչը, թե ոչ։ Բայց նայեք, իրենք ասում են, որ հանրային քննարկումներ լինում են, մասնագետների հետ քննարկումներ լինում են, բայց եւ օրինակ եկեղեցու պատմության հետ կապված եկեղեցուց են ասում, որ ոչ մի քննարկում չի եղել, եւ նաեւ շատ մասնագետներ են ասում, որ քննարկում չի եղել, բա ում հետ են լինում այդ քննարկումները։ 2003 թվականից առաջինը
այստեղ բերեցիք իմ ցավոտ թեմային, առաջինը ես եմ եղել, որ գիտության ոլորտ եմ մտել, մանկավարժության ոլորտ եմ մտել եւ առաջարկել եմ ինձ հաստատել գիտահետազոտական թեմա հոգեվոր դաստիարակության ուղղվածությամբ, որտեղ որ պետք է գիտությունը տա պատասխան, եկեղեցին պետք է մտնի դպրոց թե ոչ, ինչքանով պետք է մտնի, ինչքանով չպետք է մտնի, եւ այն կոնցեպտը, որը ես 12 տարի մշակեցի, 12 տարի ես զբաղվել եմ այդ գիտական հետազոտությամբ։ Ես պաշտպանեցի գիտական թեզ, որը նախկին իշխանության օրոք եկեղեցու գերակայության ժամանակ թույլ չտրվեցին, որ ես պաշտպանեմ, որտեղ եկեղեցին որոշեց, որ գիտությունը իրավունք չունի զբաղվելու այդ խնդրով, հա, այսինքն այստեղ բախումներ եղան գիտություն, կրթություն համակարգի միջև։ Եվ այս իշխանությունը գիտի, որ այս ոլորտի գիտական հետազոտությամբ միակ մասնագետը, որ մանկավարժական եւ հոգեբանական խնդիրների լուծում ունի առաջադրված, ես եմ։ Իրենք գիտեն, ես դա գիտեմ, անհատներ, որոնք որ գիտեն Ես իրենց հետ համակարգել այս թեմայով ոչ մի երկխոսություն չի եղել։ Եղել են հրատարակված գիտական հետազոտությունների ուսումնասիրության հիման վրա ինչ որ եզրակացություններ, որոնց հիման վրա այդ եկեղեցու պատմությունը հանելը եւ կցելը այլ դասընթացներին եղել է կոնկրետ մեր առաջարկի իմ կողմից արված առաջարկների հիման վրա, բայց ինձ որպես մասնագետ ոչ մի ներգրավվածություն այս հարցում չի եղել։ Դուք ինքներդ փորձել եք։ Ես չեմ էլ ուզում, որովհետև ես այս պահին դատական process-ի մեջ եմ, նախարարության դեմ դատական հայցով եմ մտել եմ դատարան եւ ես այս պահին չեմ ցանկանում ինչ որ քայլեր նախաձեռնել, բայց եթե մասնագետներ ենք մենք ուզում, եթե մենք մասնագիտական լուծում ենք ուզում, մենք կարող ենք իրապես գտնել մասնագետների եւ մտնել համագործակցության Եվ դա այդ խնդիրը չպետք է լուծվի անձնական ինչ-որ հակասությունների կամ հայացքների անհամաձայնությունների հարթակում։ Այսօր ստացվում է, որ մասնագետի հետ, եթե ինչ-որ անձնական անհամաձայնություն ունեն, ինչ-որ մի հարցում, ուրեմն վերջ, այդ մասնագետը լավը չէ, այդ մասնագետը իգնոր ենք անում, թե նախկին ձեռագրում կար ինչ-որ չափովցը, բայց համենայն դեպս ոչ այս մակարդակով, բայց այս պահին ինչ-որ անձնական դաշտ է տեղափոխվում մասնագիտական խնդիրների լուծումը, որը ես համարում եմ ոչ ընդունելի տարբերակ։ Տիկին Դավթյան, այսպես ամփոփելով մեր զրույցը, անընդհատ խոսում ենք այն մասին, որ այս կամ այն հարցում կրթության ոլորտում չկա վերլուծություն, չկա ռազմավարություն, այն ինչ տեսնում ենք այսօր այս ոլորտում, այնինչ կատարվում է, բազմաթիվ որոշումներ, հետո այդ որոշումներից հետո տարբեր բողոքի ակցիաներ են տեղի ունենում, այս ոլորտում մենք դեպի ուր ենք գնում, հետևանքները որոնք են լինելու։ Հետևանքը մեր կրթության շահառուների ստրեսներն են, ուսուցիչների, աշակերտների եւ ծնողների։ Հետևանքը միանշանակ դա է, որովհետեւ ոչ մի խնդիր չի լուծվում նախագծային մակարդակով։ Նախագծային մակարդակ ասելով ինչ եմ հասկանում։ Մենք պետք է ունենանք նախագիծ, էլի կրկնվեմ, որտեղից ուր ենք գնում, ինչի համար ենք գնում, ինչ ճանապարհներ կան գնալու եւ դրանցից որն է ամենառացիոնալը։ Որն է ավելի արդյունավետ ծախսերի տեսակետից, շահառուների օգտակարության տեսակետից, հա, մեր կրթության ռազմավարության տեսակետից, այսինքն մի քանի ճանապարհների դիտարկում պետք է լինի նախագծային փուլում, մասնագիտական քննարկումների արդյունքում, դա ոչ ոք չպիտի իմանա։ Երբ որ ընտրվի արդեն այն նախագիծը, որ մենք գնում ենք այստեղ, ուզում ենք ստանալ, ասենք թե X որակներով քաղաքացի, որը պետք է կրի ազգային արժեհամակարգ, պետք է ունենա համամարտկային արժեհամակարգ, մեկ է այդ նկարագիրը պետք է հստակեցնենք, հա, պետք է ասենք, որ այս կոմպետենտությունները պետք է ունենա այդ անձը մասնագիտական ոլորտում, դպրոցում, հանրակրթությունում եւ այլն։ Պետք է ասենք, ովքեր պետք է այդ կոմպետենտությունները ձևավորեն, ինչպես պետք է ձևավորեն։ Ունենք մենք նախագծային փուլում գնահատում, թե մենք ունենք այդ մասնագետները, որ կոմպետենտություն կհասկանան, կձևավորեն։ Չունենք։ Հետևանքները որոնք են լինելու։ Հետևանքները լինելու է էլի ստրեսներ, էլի մի սերունդ, որը ստանալու է ոչ լիարժեք կրթություն, մի սերունդ, որի մոտ ձևավորվելու է թյուր արժեհամակարգ, խեղաթյուրված արժեհամակարգ, թե ինքը ով է, ուր է գնում, ինչի համար է գնում, պետության
կայունությունն է այստեղ խարխափելու արդեն ապագայում, որովհետև չի ձևավորվելու պետության նկատմամբ աջող սերնդի վստահություն, դա հոգեբանորեն արդեն ասեմ, արտագաղթը կարող է շատանալ, մասնագետների, եղած մասնագետներն էլ կարող է գնան արդեն, որովհետև երբ մասնագետին հնարավորություն չեն տալիս ռեալիզացնելու իր գիտելիքը, իր տարիներով կուտակված փորձը, իր շահ օգուտ պետությանը եւ քաղաքացիներին, բնականաբար այստեղ արտագաղթել եւ մասնագետների արտահոսք ենք ունենալու։ Եվ այս պարագայում մենք ունենալու ենք տնտեսական աճին նվազում, որը արդեն իսկ նկատելի է, ասենք թե ՏՀՏ ոլորտը, բայց միայն ՏՀՏ-ով չի խնդիրը լուծվում։ Կրթությունը տնտեսական աճի կարևոր գրավականն է։ Թե գյուղերում, թե քաղաքներում կրթության զարգացման մակարդակը պայմանավորվում է տնտեսության զարգացումը։ Եթե այստեղ մենք չենք լուրջ մոտեցում ցուցաբերում, նախագծային փուլում, չենք ձևավորում խնդիրները լուծում, հետո մտցնենք կրթություն, ասենք, հա մտցնենք, հետո տեսնենք ոնց կլինի, նոր կլուծենք։ Այսպես հարց չի լուծվում։ Դուք համաձայն չեք այն բարեփոխումների հետ, որոնք այսօր նախարարության կողմից արվում են, որովհետև իրենց պատկերացումները լրիվ այլ են, որ այս բարեփոխումները լրիվ այլ բանի են տանելու, այլ իրականություն են ունենալու այս ոլորտում։ Իրենց իրականությունը ես չեմ պատկերացնում։ Ես այդ իրականությունը քաոս եմ պատկերացնում, որովհետև տիեզերական օրենքներին հակասող ընթացք է գնում։ Կարող է շատ լավ բաներ են մտածում, բայց գործընթացը չի կազմակերպվում օրենքների կառավարման օրենքների օրինաչափությունների ու սկզբունքների հիման վրա եւ դա միշտ բերում է քաոսի։ Այս բողոքները պետք է նախարարությունը հասկանա, ինչքան էլ իրենք խելացի են, դրսում էլ անխելք չեն։ Դրսի մարդիկ են հասկանում, որ ինչ որ մի բան այն չի, եթե խոսում են բացասականը, ուրեմն պետք է վերանայել, ոչ թե պնդել ու գնալ առաջ։ Ինչու՞ չի արվում, որովհետև համապատասխան մասնագետների կադրերի պակաս կա նախարարությունում, թե այլ միտումներ կան, որոնց մասին եւս շատ խոսում են։ Չխոսեմ անձնական իմ կարծիքի մասին, ես ուղղակի խորհուրդ կտայի, որ մարդկանց հիմարի տեղ չդնեն։ Եթե կարծում են, որ իրենք խելացի են, մենք էլ ենք ընդունում, որ իրենք խելացի են, լավ բան են ուզում անել, հա, բայց դրսում էլ կան մարդիկ, որոնք հասկանում են ինչ կարող է լինել, կանխատեսում են, չի կարելի բոլորին որակել նախկին ու ներկա, ասենք բոլորին որակել մասնագետներին նախկին իշխանության հետ ինչ որ կապի մեջ մեղադրել եւ որակազրկել կոռուպցիայի պատճառներով եւ հազարավոր մարդիկ կան, որ դրա մեջ չեն եղել։ Փորձեն գտնել եւ առողջ ինչ որ մի բան ստեղծելու գործընթացում քաղցկեղը որ հանում են առողջ բջիջներն էլ հետն են, հա, վերացնում շատ անգամ։ Այդ process-ը շատ նուրբ է։ Չի կարելի բոլորին որակազրկել, պիտակավորել, ուսանողների աչքի առջև վիրավորել իրենց դասախոսներին, որը մոտիվացիոն, հակամոտիվացիոն գործոն է լինում, այդ ուսանողը վաղը պետք է դասախոսի մոտ դասախոսություն լսի։ Այս էթիկայի նորմերը կարող եմ ասել բավականին, այսպես չգիտեմ, խաթարված են մեզ մոտ։ Եվ դա չի ուզենա տեսնել, ես կուզենայի տեսնել համագործակցություն, իսկապես հեղափոխական միտք, իսկապես գործընկերային փոխհարաբերություններ, էթիկայի բարձր որակի դրսևորում, որը բոլորին կբերեր կառուցողական մակարդակի վրա։ Իսկ հիմա մեկին գցում է, սկսում է պաշտպանվել, ինքը նրան է գցում, նրան սկսում է պաշտպանել, նրան է գցում, արդյունքում ստացվում որ բոլորը վատն են, ու ոչ մեկին լսելու տեղ չկա, հա, բոլորին վատ է անձնական մակարդակով, ում էլ ուզես կարող ես վատաբանել։ Բայց այդ վատաբանելու արդյունքում առողջ տրամաբանությունն ես կորցնում, լսելու հնարավորությունն ես կորցնում։ Այդ դա չի ուզենա լինել մեզ մոտ։ Կուզենայի կառուցողական համագործակցություն տեսնել։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Նմանապես։